Կառավարության շենքի արխիվով գտնվում էի դեպի Նալբանդյան փողոցը բարձրան դեպի մեր գրասենյակ, ոստիկանների մեջ կանգնած էր իմ ծանոթներից մեկը, որին մենք բազմիցս աջակցել ենք մեր գրասենյակում, բնակարանային հարցով, թե ինչ բան է, քրեական անցյալ ունեցող մեկն էր, եւ նա այդ ոստիկանների մեջ կանգնած էր բավականին դեպի Տիգրան մեծ, դեպի այդ կողմը, եւ երբ որ անցնում էի, ասեց իմ գործը ինչ եղա, բավական ագրեսիվ ձևով. Ես էլ շտապում էի, մանոմատ արդեն երկար ժամանակի գործով զբաղվել ենք, արդյունքներ, եթե չեմ սխալվում, առանձնապես չեն եղել, մի քիչ բութ գործեր, ասացի Ղարաբաղը կորցրենք, դու դեռ քո գործով ես զբաղվում, եւ նա ամենախայտարակ հայհոյանքները տեղած եւ Ղարաբաղի հարցերին եւ իմ հարցերին, ես հայրասած շուրեկ ասի հետ ինձ էիր ասում, հարցակվեց, բռնեց եւ սկսեց քաշքշել ինձ շատ կոպիտ ձևով. Այդ ժամանակ եկան քաղաքացիները, ոստիկանները, նրան քաշեցին մի կողմ, եւ ոստիկանությունը երկուսս էլ բերման ենթարկեց, եւ ամենահետաքրքիրն այն է, բերման ենթարկելու որոշման մեջ գրված էր ծեծի ենթարկելու կասկածանքով, այսինքն ես ծեծի ենթարկելու կասկածանքով բերման եմ ենթարկված եղել. Սա իրականությունը, իսկ ես, եթե խոսքը վերաբերում է իմ կարծիքին, նախ ինչ գործուներ այդ քրեական անցյալ ունեցող մարդը ոստիկանների մեջ կանգնած, երկրորդը ես համարում եմ, որ սա դրանից ելնելով, ես համարում եմ, որ սա դրանք էր անձնական նկատմամբ, եւ ես զգուշացնում եմ հասարակական քաղաքական գործիչներին, այդու նաեւ ինձ է վերաբերում այդ զգուշացումը, որ հավանաբար այդպիսի սադրանքներ առաջիկա իմ եւս կլինեն, պետք է զգուշ լինել։ Սա սադրանք է, ես այդ կարծիքին եմ։ Այո, բազմիցս տարիներ նա անդադ եկել է մեր գրասենյակ, մենք տարբեր գերատեսչություններ, նամակներ ենք գրել նրա համար, հավատալով նրա այսպես ասած խոսքերին, որ ինչ որ եթե չեմ սխալվում, ինչ որ բնակարան է կորցրել, ամենտեղ դիմել ենք, ամենամեծ, եւ այստեղ ես հիշեցի Վահրամ Փափազյանի խոսքը, տեսնես այդ մարդուն ինչ լավություն եմ արել, որ այդպես վարվեց, սա իրականություն, ավելին ասելու բան չունեմ։ Բանիսյան, իսկ վերջին շրջանում հաճախ եք ես ընդդիմախոսների բերման ենթարկել, ինչպես գնահատեք։ Ես մի հարց կա այստեղ, խնդիրը դրված է ցանկացած գնով իշխանությունը պահելու վարչապետի կողմից, եւ ցավով եմ ասում, որ նրա անօրինական հրամաններին ենթարկվում են իրավապահությունները, եւ նույնպես որ բազմից եմ ասել, պատճառներից մեկն էլ այն է, ոչ հիմնական պատճառը, որ դե յուրը այդ կառույցները գտնվում են նրա ենթակայության տակ, եւ նրա ղեկավարներին այդ կառույցների, ով ում որ ինքը չի վստահում, ձեռնոցի պես փոխում է, մինչեւ իր համար վստահելի լինեն եւ իր անօրինական հրանքները կատարեն։ Եթե մենք նայենք նախկին ոստիկանապետի եւ ԱԱՑ տնօրենների խոսքերը, ապա նրանք բացահայտ ասում են, թե ինչ անօրինական հրամաններ են տրված եղել եւ այդ ամեն ինչը շարունակվում է։ Իսկ այդ հետաքրքրությունն ինչու ընթացք չտրվեց, հա, ԱԱՑ նախկին։ Որովհետեւ մենք իրավական պետության մեջ չենք ապրում։ Եթե իրավական պետություն լիներ եւ իրավական կառույցները դատախազություն, քնչական մարմիններ լինեին անկախ ոչ թե վարչապետինքից եւ նրա գրպանում, ապա իհարկե բնականաբար քրեական գործ կառուցվեր, ես ուզում եմ իջեցնել, որ օրինակ Իսրայելում վարչապետի նկատմամբ քրեական գործ է հարուցվել, իսկ մեզ մոտ այդ հնարավորությունը չկա, որովհետեւ նորից եմ կրկնում, նրանք ինքնուրույն չեն, եւ վարչապետը մի գրքի հարվածով նրան ծերացնում է աշխատանքից եւ նշանակում իր կողմից իր կարծիքով հավատարին կադրերի, իսկ հանրապետության նախագահը կնիքի տեղ է կատարում, դակիչ է, ստորագրում է այդ բոլոր հրամանները։ Շնորհակալություն։